Stacek Xanchorstic Karasuner Utokos Zerch, Yerguarior Karasuna Nura Blanki Amash, Minchev Humvaritas Nereka. Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Ուկրաինայի դեմ պատերազմելուց հրաժարված և Գյումրի տեղափոխված Ռուսաստանի քաղաքացի պայմանագրային զինծառայող Դմիտրի Սետրակովը մեկ շաբաթ առաջ 102-րդ ռազմաբազայի աշխատակիցների կողմից ձերբակալվել և տարվել է ռազմաբազայի տարածք, այն դեպքում, երբ Հայաստանում այս գործառույթը իրականացնում են բացառապես հայաստանյան իրավապահները, այն էլ ռուսական կողմի դիմումի դեպքում։ Գլխավոր դատախազությունը ընթացք է տվել Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի Գրասենյակի դիմումին, որով իրավապաշտպան կազմակերպությունը ահազանգել էր ռուսական 102-րդ ռազմաբազայի անօրինականությունների մասին։ Կապ ենք հաստատել Գյումրի, զրուցելու ենք Գյումրիի ժուռնալիստների ասպարեզ ակումբի ծրագրերի ղեկավար Լևոն Բարսեղյանի հետ։ Պարոն Բարսեղյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Եվ միանգամից անցնենք հարցին, թե նախ ինչպես եք գնահատում ըստեյության այս տարիներին, մենք բազմիցս խոսել ենք այն խախտումների մասին, որ թույլ է տվել ռազմաբազան, և հիմա մենք տեսնում ենք հերթական, այսպես տոտալ մերժումը հայաստանյան իրավապահներին, ըստեյության խախտում են ցանկացած պայմանագիր, ցանկացած օրենք և շարժվում են սեփական ցանկություններով, ինչպես եք գնահատում։ Ես կասեի ոչ թե ցանկացած օրենք, այլ մի քանի դրվագները, որոնց մասին խոսեցիք, և համանման դեպքեր իսկապես նախկինում են եղել։ Ռուսական 102-րդ ռազմաբազայի ռազմական ոստիկանությունը անցել է իր լիազորությունների և իրավասությունների շրջանակը փաստացի, Հայաստանի ինքնիշխան տարածքում զբաղվել է այնպիսի գործողությամբ, ինչի իրավունքը չի ունեցել, մարդավոր սով է զբաղվել, և սա փաստացի կարող է կրկնվել։ Ռուս էմիգրանտները, ովքեր ապրում են Հայաստանում և մասնավորաբար Գյումրիում, անցած երկու օրերին ինտենսիվորեն քննարկում էին տեղի ունեցածը, բոլորն էլ զայրացած էին, բայց ոչ այնքան զարմացած, բոլորը տեղյակ են այդ հանցագործության մասին, մարդավորս էին նկատի ունեմ, և զգուշ են, բոլորը հասկանում են, որ նման ռիսկ իրենց նկատմամբ էլ կարող է լինել, և ես պիտի ասեմ, որ սա Հայաստանի իշխանությունների թուլության նշան է, և առաջին անգամը չէ, որ այսպես է, և Ավետիսյանների սպանության քննությունը պատշաճ չանցկացնելը, և Ռազգիլդիաևի այսպես ասած դատավարության ֆարսը, խայտառակությունը, որը իբր թե դատավարություն է, և այս դեպքը, այնպես որ շատ անսպասելի չէ նման գործողություն։ Պարոն Բարսեղյան, դեռևս պարզ չէ դատախազությունը քրեական գործ կհարուցի դեռ ոչ, դեռևս ուսումնասիրում է Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի Գրասենյակի դիմումը, այ ինչ եք կարծում, այս անգամ հնարավոր է բեկում լինի այս առումով, դուք նշում եք, որ Հայաստանի իշխանությունները ըստ էության թուլություն են ցուցաբերել, այս անգամ ճիշտ հակառակը տեղի ունենա և դատախազությունը օրինակ ընթացք տա գործարուցի։ Շատ եմ կասկածում, թե Հայաստանի Հանրապետության դատախազությունը բավարար կարողություններ կամք կունենա նման գործերը ըստ պատշաճի քննելու, շատ եմ կասկածում, եթե հնգարց հակառակը տեղի ունենա, կասեմ ներողություն, ես սխալվել էի, արդեն մեր դատախազությունը կարող է համարձակվել նման գործերում պատվախնդրություն դրսևորել և շարժվել ըստ օրենքի։ Կարող է մի երկու անգամ ինչ-որ փակ կուլիսների ետևում խնդրեն այդ ձերբակալվածին հանձնել Հայաստանի իշխանություններին, հետո դիմել նամակով, արտահանձնելու խնդրանքով, ինչը քիչ հավանական է, սա ամենաանհավանական սցենարներից մեկն է։ Դրա փոխարեն Հայաստանի իշխանությունները շատ վաղուց պիտի պատշաճ, օբյեկտիվ, անհրաժեշտ հսկողություն իրականացնեին։ 97 թվականին Հայաստանի և Ռուսաստանի միջև կարգավորումներով, պայմանագրով է, հա, կարգավորվում ընդհանրապես ռազմաբազայի գործունեությունը, և ռազմաբազան ինքը կարող է միայն իր զինծառայողների հետ կապված որոշակի գործողություններ իրականացնել, ձերբակալել, բայց այս դեպքում Սետրակովը գիտենք, որ ռազմաբազայի զինծառայող չէ, և գիտենք նաև, որ միեդ ենք դիմել այս հարցով, արդյունք հնարավոր է գրանցվի և կարողանանք հասնել նրան, որ Սետրակով նորինակ ազատ արձակվի։
Ես կասկածում եմ, թե որևէ դրական արդյունք կլինի հոգուդ այդ նախկին զինծառայողի, ես ինչքան հասկացա, խոսքը նախկին զինծառայողի մասին է, այո, և շատ եմ կասկածում, թե Հայաստանը կարողանա այստեղ ինչ-որ առաջընթաց ձևակերպել։ Ռուսական զորամասի այդ ոստիկանության գործողությունները Հայաստանի ինքնիշխան տարածքում չեն կարող լինել այդպես, ինչպես եղել է այս դեպքում։ Այսինքն այդ ազատությունները, որոնք իրենց թույլ են տալիս ռուսական զորամասի ռազմական ոստիկանության զինծառայողները, բացարձակ անընդունելի են և անօրինական են։ Իսկ առհասարակ, պան Բարսեղյան, այդ ռազմաբազայի գործունեությունը, գոյությունը Գյումրիում, բազմիցս խոսել ենք, որ առհասարակ այդ ռազմաբազան Հայաստանից պետք է հեռացնել, այդ դուք ինչ կարծիք եք, ինչ օգուտ է առհասարակ այդ ռազմաբազան այսօր տալիս, չհաշված այն բոլոր խնդիրները, որ իր հետ ստեղծում է, հա, նկատի ունեմ Պերմյակովից սկսած բոլոր այն դեպքերը, որոնց ականատես են եղել։ Ես շատ կասկածամիտ եմ, թե որևէ շոշափելի օգուտ այդ ռազմապազան տալիս է Հայաստանին, բացառությամբ այն դրվագի, որ ռազմապազայի ծառայողները ինչ-որ գնումներ են անում հայաստանյան շուկայից, Գյումրու տնտեսության մեջ, ինչ-որ մի ներդրում ունեն, անուղակի ներդրում, առևտուր են անում, օգտվում են տարբեր բիզնեսներից, այս է առայժմ իմ նկատած միակ, ուրեմն, օգուտը Հայաստանի Հանրապետությանը, որը չնչին բան է համեմատած այն վնասի հետ։ Կանգնած են իրենք, մեզ փրկում են, օգնում են եւ այլն, բայց ես համոզվել եմ, որ որևէ շոշափելի, որևէ օգնություն, ինչ-որ մի բան չկա գումարած արցախյան զարգացում, իրենց զորքը զորանոցից որևէ քաղաքական սրացման դեպքում դուրս կգա եւ կմասնակցի քաղաքական զարգացումներին։ Ճիշտ է, Ռուսաստանի տաշնությունը անցած 5.5 տարիների ընթացքում հեղափոխությունից հետո մի քանի անգամ տարբեր պաշտոնյաների բերանով ասել է, թե դա մեր գործը չէ, դա Հայաստանի ժողովրդի ինքնիշխան, ուրեմն, կամքն է, ում են ընտրում, ում են փոխում, ում չեն ընտրում, մենք չենք խառնվելու, մենք չպիտի խառնվենք, բայց այդ մտահոգությունները միշտ էլ առկա են, որ ինչ-որ մի պահի, երբ Ռուսաստանի տաշնությունը կամ Կրեմլը համարի, որ այստեղ ինչ-ինչ քաղաքական խմբերի կամ ուժի քաղաքական իշխանության բերելու հարցում սահմանային դրություն կլինի, անորոշություն կլինի, այդ դեպքում կարող է փորձել միջամտել իրեն զինված ուժերի աջակցություն անել, հիշեք նույն հունգարական սցենարը, նույն ուրեմն Պրագայի կարունը, այնպես որ առիթի դեպքում այդ ռիսկը միշտ կա, այդ ռիսկը բոլորս պիտի մեր աչքի առաջ ունենանք, որ ռուսական զորամասը կարող է օգտագործվել ներքաղաքական վեճերում, ներքաղաքական զարգացումներում։ Այս ռիսկը խափանելը Հայաստանի իշխանությունների և հայ ժողովրդի գործն է։ Շատ բարդ է պատկերել, բազմաթիվ սցենարներ կարելի է նկարագրել, ենթասցենարներ, թե ինչ զարգացումներ կարող են ունենալ։ Ես գոնե այն մարդկանցից եմ, ով համարում է, որ շատ կոնկրետ անվտանգային ապահովում այդ զինված ուժերը Հայաստանի համար չեն կատարում։ Այդ հին ծեծած միֆերից է, որ այստեղ կանգնած են, եթե կանգնած չլինեն, 5 րոպե հետո Թուրքիան ներս է մտնելու, իբր Թուրքիան սարսափում, լեղաչակ է լինում, վախենում է հարձակվել, որովհետև սահմանին կանգնած են ռուսական զորամասի մի քանի հազար զինվոր եւ ինչ-որ տեխնիկա, որը բավականաչափ հնացած է, ինչքան հաջողվում է հասկանալ ուկրաինական ճակատում ռուսական զորքի ծախողումներից։ Ըստ էության այդ ռազմաբազան դարձյալ ծառայելու է Ռուսաստանի Դաշնությանը, Կրեմլի ցանկություններին ճիշտ պահին։ Այդ ռազմաբազան եւ ընդհանրապես աշխարհում բոլոր այն երկրներում, որտեղ կան ուրիշ երկրների ռազմաբազաներ, դա իրենց գտնվելու երկրի սիրուն աչքերի համար չէ, որ կանգնած են։ Ընդհանուր շահի համաձայնությամբ է եղել դա, այսինքն երկու կողմն էլ շահագրգիռ են եղել, որ այդ ռազմապազան լինի իր երկրի տարածքում։ Գուցե 97 թվականին, երբ ստորագրվել է այդ գլխավոր պայմանագիրը Հայաստանի և Ռուսաստանի միջև, այդ ժամանակ իսկապես գուցե երկու կողմերն էլ համարել են, որ այո, մեր երկու երկրների շահերից է փխում այստեղ ռազմական բազա ունենալ։ Անցած տասնամյակի կամ 1.5 տասնամյակի ու հատկապես 3 տարիների զարգացումներն ու ռուսական դիրքորոշումը կամ Կրեմլի դիրքորոշումը ինձ գոնե ցույց է տվել, որ ոչ, իրենց հետաքրքրում է միայն իրենց շահը, եւ ոչ թե համատեղ շահը, համատեղ գործընկերության շահը,
համատեղ ռազմավարական շահը, այլ իրենց հետաքրքրում է միայն Կրեմլի շահը, եւ այդ նպատակով էլ այստեղ գտնվում են։ Պատրանքներ չպիտի ունենալ, ոչ ոք թող միամիտ չլինի կարծելով, թե ստեղ եկել են մեզ օգնել, փրկեն, չգիտեմ ինչ անել։ Փրկող լինեին Արցախում մի բան կանեին, էլի մատները մատներին կտային։ Իսկ 20-20 թվականի պատերազմի ժամանակ առավելևս ուզեին կօգնեին իսկապես։ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ հարձակումների ընթացքում 20 թվականի վերջից մինչև հիմա ես չեմ տեսել, որ Ռուսաստանի տաշնությունը իր բազայով կոնկրետ օժանդակություն ցուցաբերի Հայաստանի Հանրապետությանը ինքնիշխանության մասով եւ տարածքային ամբողջականության մասով։ Հապկի մասով էլ բռնած դիրքը բոլորին հայտնի է, չեմ ուզում կրկնել, այնպես որ ես պատրանքներ չունեմ համենայնիվ։ Ստացան ավելի շատ վտանգ է, քան ընդհանրապես անվտանգության ապահովում, եթե այսպես ամփոփենք բանվարձը։ Սպառնալիք, սպառնալիք, այո, այո, սպառնալիք է։ Ես համարում եմ, որ սպառնալիք է այդ մասով, քանի դեռ Ռուսաստանի տաշնության ռազմաքաղաքական իշխանությունը կամ քաղաքական իշխանությունը ունի այս դիրքորոշումը՝ լինել ավելի մոտիկ Թուրքիային եւ Ադրբեջանին, իսկ Հայաստանը լավ է ստեղ մի մեր գրբանում դրած է։ Իրենց մտածումը այդպեսին է։ Մեր կոշիկի տակ դրած մի հատ փոքրիկ ինչ որ հողակտոր է, ոնց ուզենք այնպես կօգտագործենք։ Սա է Կրեմլի դիրքորոշումը եւ ռոպագանդիստական խոսույթի մեջ էլ է սա երևում։ Էս ով է, էս ուր է գնում, էս ինչ Եվրամիություն, մեկը չկա ասի, ընկեր ինչ ես տարապում, քեզ ինչ, դու հլա քո այդ ճահիճների մեջ խորտակվող գյուղերի մասին մտածի, մտածի, որ շտաբօգնության ավտոն կարող է երկու օր քշի չհասնի հիվանդին։ Այդ քո դարդերը թողած, մեզնով ինչ ես տա, կլինի, որ մեզնով չապրես, էլի։ Ախպեր թող մենք վատնենք, մենք սարսափելի ենք, մենք անտանելի ենք, չգիտեմ ինչ ենք, ինչու ես մեզնով տարապում։ Գրեթե ամեն օր, այո, մեզ հիշատակում են Զախարովան, պամյուս պաշտոնյաները։ Հա, բայց հիշատակում են համատեքստում, թե վա, ես խեղճերն ես ուր են գնում, այ մարդես ինչ անհասկացող են սրանք, եսում են ապավինում։ Ֆրանսիայից ամպետ զենք են բերում։ Դուք ցեր կյանքը ծնողի տեսակ կա, չէ՞, որ միշտ համարում է, որ ինքը իր երեխի լավը չափահաս երեխայի մասին է խոսքը, հա, իր զավակի լավը երեխայից լավ գիտե։ Եվ զավակներ կան, որոնք մեծանում, դառնում են 30, 40, 50 տարեկան, նույնիսկ ապրում են ծնողների ասածով, հետո մեկ էլ ինչ-որ մի պահի արտնացման պահ է լինում, ասում եմ, արդյոք չհասկացա, ես իմ կյանքով ապրեցի, թե ծնողներիս ուզած կյանքով ապրեցի, երեխեքիս անունները իր ուզած անուններով դրեցի, ամուսնացան նրա հետ, ում ասում էին ծնողներս եւ ոչ թե իմ ուզած մարդու հետ։ Մոտավորապես նույն կինոյի մեջ է, ծնողի սինդրոմի մեջ է Սկրեմլը, իհարկե կայսրությունը վերականգնելու մոլուցկով պայմանավորված, հա, եւ ինքը պիտի իր խելքով որոշի, թե Վրաստանը ոնց պիտի ապրի, Մոլդովան էս ինչեր է անում, իր ախերն ու շարը չի ճանա, Ուկրաինան ընդհանրապես ձերից գնացել է, էս Հայաստանն էս ինչ է ուզում անել, ախպեր, կլինի դուք ձեր կյանքով ապրեք, մենք մեր կյանքով, ինչ է ձեր ուզածը, էլի, գնացեք ձեր դարդերը լացեք, մի հատ երեխի մատը փուշ է մտնում, աշխարհով մեկ սկսում եք փոխանգանագել, հերոստալիկներով բաներ եք տալիս Մոսկվայից, այդ ձեր հզոր սուպեր հզոր գերտերությունը, այդ սրտից հարցերը չի կարող լուծել, դուք հիմա որոշել եք, որ Հայաստանի ճակատագիրն եք ուզում, որ մենք չենք հասկանում, դուք պետք է մեզ օգնեք, Վրաստանը չի հասկանում իր խերն ու շառը, դուք պետք է օգնեք, Մոլդովան չի պատկերացնում ոնց պետք է ապրի, դուք պետք է ասեք, թե սենց ապրի, ախպեր չէ, դուք ձեզ համար գնացեք ապրեք, մենք մեզ համար, թե օգուտեք տալու մնացեք, թե չէ ելեք գնացեք։ Անցած տարիներին համոզվել եմ, որ ռազմապազան Հայաստանի Հանրապետությանը օգուտ չէ, սպառնալիք է, որոնց մասին խոսեցի, օգուտ է այդ մի բարակ փոքր մասով, որ գնումներ են կատարում, Հայաստանյան շուկայից այդ փոքրիկ ներդրումը է ընդամենը, այդքան բան։ Շնորհակալ եմ, պարոն Վարսեղյան, իսկ ես հիշեցնեմ, որ կապ ենք հաստատել Գյումրի, զրուցում ենք Գյումրի ժուռնալիստների ասպարեզ ակումբի ծրագրերի ղեկավար Լևոն Վարսեղյանի հետ։